Ծնողների շրջանում մեր աշխատանքը կրում է հետևյալ բնույթը, երբ որ մենք մշտապես հորդորներ ենք իրականացնում, օրինակ վերահսկելի դարձնել իրենց երեխաների վարքային փոփոխությունները, ժամանակ առ ժամանակ, օրինակ հետաքրքրվել առցանց միջավայրում հետաքրքրության կոնտենտը, ինչ կոնտենտ է գեներացնում իր երեխան, կամ վերջին շրջանում հաճախակի կատարվեցին օրենսդրական որոշակի փոփոխություններ կապված անչափահասի կողմից տարբեր իրեր ձեռք բերելու արգելքին, դա սառը զենքի արտաքին կառուցվածքով սառը զենքին նմանվող իրերն են, եւ բնականաբար ավելի շատ, այսպես ասած, այս աշխատանքը իրականացվում է ծնողի տեսանկյունից համապատասխան խնամք կազմակերպելու եւ նաեւ հետեւողական վարքագիծ դրսեւորելու համատեքստում։